Գագո ջան, հələ մի հատ էլ մեր պահանջները ասա։ Հա։ Հեսա այսական է։ Ասա, ախպեր։ Ասեմ, հարգելի ընկերներ, քաղաքացիներ, հայ ազգ, սկսվել է, ձեր համար ենք անում, ձեր համար գնացել ենք այս քայլին, դուրս եկեք փողոց, մեր պահանջն է, ազատ արձակեն բոլոր բանտարկյալներին, քաղբանտարկյալներին, Ժիրայր Սեֆիլյան, Գևորգ Սաֆարյան, Վոլոդյա Ավետիսյան, Շանթ Հարությունյան եւ ընկերներ, բոլորին անխտիր ազատ են արձակում իրանց պայմանով, որ իրանք գան ստեղ, իրանք փողոց դուրս խնդիր չկա, գալու են։ Ժողովուրդ, քեզանից է կախված, դուրս եկեք փողոց, անպայման։ Ժողովուրդ, քո ճնշումով, Հիմա քո ճնշումով հնարավոր է հաղթել։ Արդեն 3:30 ժամ է, այս ոստիկանության գունդը մեր ձեռքում է։ Ողջ զենք, զինամթերքը մեր ձեռքում է։ 3:30 ժամ է։ Ժողովուրդ, մենք ստեղ մի գումարտակ մարդ ենք, բայց մի գումարտակով չենք Մենք կարող ասում ենք, հասնել չկա արդյունքի։ այլ ձև, քան այս ձևը։ Հիմա մենք դիմել ենք այս քայլին, մնում ենք Սաղից ասենք, երազանք մենք էր, դիմել արել ենք ենք։ ամեն ինչ թողած։ Մենք մեր խնդրանքն է, դիմումն է, չթողեք այս հարցում մենակ, միացեք արեք, այն մարդիկ ով որ արել են, մենք մեր կյանքը դրե արել ենք։ Միացեք արեք, անենք։ 3 ժամ է, 3:30 ժամ է մենք պահում ենք էսի։ Չգիտենք ինչքան կպահենք, բայց պահում ենք։ Մեր հարցն է, առանց կռիվ չենք տալիս։ Եկեք չտանք, սկսուց սկսում։